Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Գոր Dragon Stars-ը, այսօր խաղում ենք մրցույթ։ Ստեղ օրերը վերջանում է, ես շատ ուշ միացա։ Ստեղ ընդամենը այսքան խաղ եմ խաղացել, բայց ուզում եմ խաղամ ձեր հետ, դուք էլ տեսնեք։ Էստի ոնց որ իմ առաջինն է հենց այս էջով մրցույթի առաջի անգամ էի մասնակցում։ Հիմա տեսնենք մեր խաղը ինչպես կլինի։ Ստեղ սիրտ ենք խոսալու, այդ հաստատ։ Ճիշտ է, ստեղ վալետ կա, բայց 3 ղոզա։ Ուզում եմ տենամ հələ էսի ընկերոջս մոտ է, թե չէ։ Սրտի վալետ է։ Խոսա։ Կապ չունի, խոսա։ Մերն ա խաղը։ Առաջի տակը տակ չի։ Չխոսաց։ Լավ, եկեք ես առաջինը չխաղանք, որովհետև չխոսանք։ Հայտարարել, 16-ը չեմ խաղա։ Всё։ Վալետը մեր մոտ չէր, փաստորեն, եթե ճիշտ նկատեցի։ Ոնց որ էս Սոֆիայի մոտ էր, եթե ճիշտ եմ տեսել։ Կոմենտներում գրեք, եթե դուք նկատեցիք, ես պայտակ ուշադիր չեղա։ Ահա, հիմա տեսնենք։ Արա, հələ որ դուզը հելել է, կարանք, օ, եկեք, գիտեք ինչ անենք։ Օ, չախեց, չախեց, լավա նկատեցի։ Թե չէ դուզն էի դնելու։ Կամ 16-ը կդնեի։ Էլի լավա գոնե կապուտ չեղանք։ Չորրորդ վալետը չտվեց։ Չորրորդ վալետը։ Աստի ես ինչ խոսամ, ինչ խոսամ տակ եմ տալու։ Ճիշտ անգեր ունեմ, բայց անգերս ոնց որ հələ որ չի խաղում։ Всё, սկսեց խաղալ։ Ինչի չեմ խոսում 13, որ վալետ եմ քեզ հելը, որովհետև այդ ես խաղացել եմ ու շատ անգամ 13 եմ հելը, երկու հատ եմ հելը, բայց 12 ենք հանել։ Դրա համար զգուշանում եմ այդ առումով։ Ստեղ քյափ ա խոսում, բոյ են խոսում, էս չորս թուղթ են բռնել, ինչ են արել, ինչ են անում։ Այ չգիտեմ даже։ Հա, շատ լավ ա, որ չկանշեցի իրա քյափին, որտեվ ստեղ չորս թուղթ են բռնել, փաստորեն։ Հələ տեսեք ինչ խաղ ա, ժողովուրդ։ Ահա։ Ահա, էս էստեղ։ Չորս թուղթ։ Վաու, խելացի էր։ Խելացի էր։ Օ, էս է խաչից ունի, էսի вообще։ Էս կարող ա կապուտ ըննենք։ Շատ հնարավոր է, որ կապուտ ըննենք։ Եթե խաչ ունեցավ, կապուտ կըննենք։ Հա, всё։ Վերջ։ 106։ Հիմա ո՞նց ենք հաղթելու։ Ես չեմ, դուք եք, ասեք, ժողովուրդ։ Հիմա ո՞նց հաղթեմ, ասենք, ես։ Պիտի նենց անեմ շատ-շատ բարձանան, իրանք շատ խոսան, որ քուանշեմ, տենց գոնե բարձանամ։ Արի 10-ի ասեմ։ Ժողովուրդ, էս որ 10 են ասում, համ էլ ժամանակի ընթացքում նաև սովորացնեմ ձեզ, ովքեր որ չգիտեն իհարկե։ Եթե ես 8 եմ խոսում, ձեր մոտ իննոց կա, դուք բարձրանում եք, այսինքն իննոցով։ Եթե երկրորդ անգամ 10 եմ խոսում, այդ նշանակում է ես ձեզնից տուզ եմ ուզում։ Այսինքն, եթե տուզ ունեք, նոր կարաք հեննեք։ Որովհետև մարդիկ կան, էլի հենում են, բայց վերջում պարզվում է, որ ոչ տուզ չունեն, ոչ էլ, ուղղակի մի հատ 10 են հելել։ Ահա, հիմա ստեղ, այ քո, էս մի քիչ վատ բան եղավ։ Օ, չէ, այդքան է վատ բան չեղավ, բայց բոյս Հա, ղոզ ա մոտը մենակ։ Հա, այդ դեպքում արդարացվեց։ Էդի լավ ա։ Հստորեն 13 կարայինք եննենք։ Մեզ հիմա ինչքան շատ միավոր ըննի, մեզ պետք ա։ Այս դեպքում։ Ստեղ խաչ ենք խոսում, բայց այստեղ մի քիչ ստեղ պետք ա սենց խոսանք հələ որ դենանք տուզ ունի ընկերը։ Ղառը 8 ա խոսում, քյափը 12։ Այս ինչ ա անում։ Լավ, եկեք իրա ղոզին հեննեմ։ Ճիշտ ա, ես չունեմ, բայց դե ինչ արած։ Ես չունեմ քո ղոզից, բայց ես քեզ տուզ եմ հեննում։ Ես թերզ ունի, հələ նայ, 10 միանգամից գցեց, արա։ Նայ, սիրտ եմ տալի։ Այս առաջի բանը, որ տալիս ենք, էդի նշանակում ա, որ ես ձեզ ասում եմ, էլի, որ իմ տուզը սիրտ ա, բայց նաև կարամ ես օրինակ, սրտից ու ոչ մի բան չունենամ, կարամ ստե ավելի բարձր բաներ գցեի, որ խոսում եմ, մի քիչ անուշադիր եմ։ Հա, տեսեք, այն իննոցը ստե կարայ տայ։ Ահա։ Ախ, չունի մեր ընկերը։ Տուզը գցեց։ Շատ լավ խաղ էր։ Շատ լավ էր, ընկերս էլ ոնց որ մի քիչ լավ խաղցող է այս առումով։ Ահա, հիմա տենանք ինչա խոսում։ Խաչը 9, վայ քո, էս ամենավատ բանը կարար ըններ։ Եկեք 12, եթե խաչ ա խոսում, 9 ա խոսում, չնայած 9 վալետ։ Այստեղ մի քիչ վստահ ըննեի քո անշ կտայի։ Օ, 15։ 15։ Կապոտ կանենք։ Տուզ հելավ ընկերս, բայց 15։ Չէ։ Այո, եկեք ավելի լավ ա, թերզ ունի։ 4, 5, 6, 7, 8։ Սիրտ տվեց ինձ։ Այսինքն իրա մոտ սիրտ ա։ Ես եկեք սիրտ խոսա։ Այ, տեսեք։ Այ սրա մասին էի ասում։ Այ դրա մասին էի ասում, որ ղոզը սկզբից տվեցիք, այսինքն նշանակում է այդ տուզն ա ձեր մոտ, բայց այս դեպքում ոնց որ ինքը, եթե ճիշտ տեսա, ինքը չուներ քյափ։ Ես էլ քյափ չունեի, բայց վախներս բերեց։ Որը լավ է, բայց պետք է մի բան խոսանք։ Ստես ավելի շատ հիմնված եմ, թե իմ ընկերը ինչ ունի, օրինակ բոյ ա խոսում ընկերս, ընկերս բոյ ա խոսում, ես չունեմ։ Չնայած կարամ սիրտ խոսամ, բայց, տեսեք, ինքը սիրտ փոխեց։ Լավ ա, եկեք շատ չբարձրացնենք, որ կարողանանք հանենք։ Սիրտը 13, իսկականից կբռնեմ, կապուտ կասեմ։ Գալուք մնա։ Տեսեք։ Հիմա 13 ա ասել, թերզ ունի։ Ահա։ Քյափից են էլ։ Ստե մեր համար վատ ա, այս սրա համար ես բարձր չեմ խոսում, որ վсё, պարտվեցինք։ Վերջ, եթե ինքը 13 միջև չհեններ, մենք կտանեինք։ Տեսեք։ Ախր շատ սխալ բան արեց, էլի, սենց չեն անում։ Տես։ Չէ, սխալ խաղաց։ Այսօր այսքանը, ժողովուրդ ջան, անպայման բաժանորդագրվեք ալիքին և լայքերը տրեք, կոմենտներում գրեք ձեր կարծիքը խաղի մասին։ Հաջողություն։